Հայաստանը Գյումրի ելսում։ Եվ այսպես լսելու ենք բոլոր մարզերի ինքնաբուխ հավակների ձայներն ու մերժող կոչերը բոլոր մարզերից։ Վազգեն Մանուկյանը իր մահկանացուն քաղաքականության մեջ վաղուց էր կնքել, բայց հաթեց թույլատրելի սահմանը, երբ երկրաշարժ վերապրած ու մոխրից վերածնված Գյումրեցիներին բոմժեր անվանեց։ Ժողովուրդը ինչ էս առաջվանը չէ, եւ 17 սակցությունների կարծիքով ժեղ, տականկ, անասուն կամ բոմժեն կոչվում այն մարդիկ, ովքեր չեն ճարվում։ Ստացվում է, որ ըստ 17 կուսակցությունների Հայաստանում 2 միլիոն բոմժ է բնակվում։ Ճիշտն ասած քաղաքականություն մտնելու եւ իշխանության գալու տարօրինակ մոտեցում է։ Դե պատկերացնել է պետք չի, քանի որ մենք հստակ գիտենք, թե նրանք ինչ ճակատագր են պլանավորում այդ բոմժ ուժեր 2 միլիոն ժողովրդի համար։ 17 կուսակցություններին վախեցրել են Գալիք արտախորթարանական ընտրությունները, եթե նրանց միտումներն ազնիվ են, եթե անհանգստացած են քրի ապագայով ինչից են վախենում ինչու են վախենում կլինեն ընտրություններ եւ ազնիվ ընտրությունների արժունքում բարձ գլինի թե ու մե ընտրում ժողովուրդը իրականում այս տեմպով շարունակեն կունենանք մարտի 1-ի կրկնություն ավելի կատարելագործված կրկնություն հետևաբար պետք է պահպանենք զգոնություն չտրվենք սադրանքներին եւ շարունակենք դիտակցել որ մենք ենք Տերը մեր երկրի խոսքի եւ իրավունքի մի կտոր Հայաստան է մնացել կարտեզի երեսին մի փոքրիկ ու վիրավոր կտոր եւ յուրականչուրիցս եկախված այդ փոքրիկ հողակտորի ճակատագիրը մովսես հարությունյանն իր Facebook-ի էջում գրել է ալիևը շուշիում Զարմանք թե հասարակության նոր բլարերի վրա խաղալու հերթական առիթ։ Իսկ Մարտկար որ մտածում էր թե հայերեն ցուցanak տරորող նանկամիտ բրնապետը չեր գնալու շուշի շոուներ անելու։ Չենք ուզում որ Ալիևը նման բան աներ, գնայինք, պահեինք շուշին։ Հիմա կործնելուց հետո լացել, լացել, ինչքան, հա, մի տարբերակել կա։ Ուժեղանանք, ազատագրենք, հետ բերենք։ Իսկ ինչ ենք անում մենք։ Գոնե այդ տարբերակը կյանքի կոչելու համար, բացի իրար մի սൂട്ടելուց ու լացուկոցից։ Մարինա Սահակյանն իր Facebook-ի էջում գրել է։ Բոլորս հիշում ենք թե ինչքան մենակ էինք patriotism-ի օրերին։ Եվ երբեք չենք մոռանա թե ինչ ուժ էինք ստանում որ մեր կողքին էին եւ այն մեր իեզդի եղբայրները։ Գիտենք որ դիրքերը լքող հայրերեն ունեցել բազմաթիվ։ Կա ամրագրված փաստ, որևէ իեզդի դիրք չի լքել։ Փոխարենը գիտեն բազմաթիվ հերոսություններ մեր իեզդի եղբայրերի կողմից իրականացրած։ Թեւը գտրած իեզդի զինվորը երազում է թեւ որ կրկին աշխանի իմ ու իր հայրենիքը՝ Հայաստանն ու Արցախը։ Ավելին, ոչ օրս իեզդիական 50 հոկանոց ջոկատը չի լքում, որ կարող էր լքել հել սահմանային դիրքերը եւ պաշտպանում է մեր 안դորը վերջերս իր մահկանացուն կնքեց եզդիների առաջնորդ ազիս Թամոյանը ով ճնայած իր 83-ամյա տարեդին եւս շտապել էր արցախ ու իր մասնակցությունն ունեցել մեր ընդհանուր հայրենիքի պաշտպանությանը մարտով հայաստանի հանրապետության հասարակական քաղաքական զարգացման գործում իր ներդրումն է ունեցել ընդհերցում եմ նարեկ Սարգսյանի ֆեյսբուքյան գրառումը Ռոբերտ Քոչարյանի աճակից լինելը աղտանիշ է։ Նախ դա ամբարոյականության եւ սուտասանության աղտանիշ է։ Նվազագույնը տեղիտության եւ աբիժնիկության աղտանիշ է։ Ինչ կարող նորմալ մարթը լինել Քոչարյանի աճակից։ Քոչարյանը մարտահասpan է։ Քոչարյանի ធីգնապահները զուխարանում մարտ են սpanել։ Քոչարյանը նախագահության օրոք ահկատ մարդկանց վերացել է մուլտիմիլիոնատերերի։ Քոչարյանը կրակել է ժողովրդի վրա։ Քոչարյանը պատասխանատու է հոկտեմբերի 27-ի համար։ Ինչ կարող նորմալ մարթ լինել Մարտա Սպանի աջակից։ Գազկադ չունեմ, որ Քոչարյանական ազավակախումբը շամպայնով է նշել պատերազմում Հայաստանի partությունը։ Իրենք թքած ունեն Ղարաբաղի վրա էլ, Հայաստանի վրա էլ։ Իրենց հետաքրքրում է միայն իշխանություն եւ փող։ Հայաստանի partությունը իրենց համար լավագույն բանն էր, որով հետև հուսահատված ժողովուրդը, որի ցավը այսքան մեծ է, որ մոռացել է հոկտեմբերի 27-ը ու մարտի 1 լավագույն պայմանն է նոր terror-ի ու իշխանության բռնազավթման ու հարստահարման ով չգիտի թողի մանա Հայաստանում բոլորն են սքի մեջ ու այս սուքը շատ երկար է տևելու բացառություն են միայն Ռոբերտ Քոչարյանը եւ նրան շրջապատող ավազակախումբը բայց Թող շատ ճուրախանան մեր ժողովուրդի տարբերություն քաղաքագետ կոչվողների շատ լավ է տարբերում թածը ճորից եւ պատահական չէ որ ինչքան էլ մեծ լինի զայրույթը ներկայ իշխանության կազմանար արկածախնդրության վրա ժողովրդի զգալի մասը շատ զգոն է եւ թույլ չի տա որ մարդասպանները ձերք մեկնեն իշխանությանը համոզված եմ որ միակ պատճառն է որ իշխանության հանդեպ մեծ ընդվզում չկա եթե քոչարյանը եւ մյուս մարտահспаանները բանտերում լինեին գողոնը վերադարձված եւ terrori վտանգ չլիներ ապա ներկա իշխանությունը արկածախնդրության դիմելուց հետո իշխանությունը մի օր ավելի պահելու շանս չեր ունենա Լովա Եղիազարյանն իր Facebook-ի էջում գրել է. Այս զարամյալ քաղաքական թափառաշրջիկը, որը վախից դուրս չեր գալիս մեքենայից գումրեցիների հետ հանդիպելու, նրանց անվանել է բոմջ։ Գումրեցին թքեց երեսից, կես անվանելով դավաճան։ Գումրեցին ապտակեց կես ու վանկարկեց Նիկոլ Վարչապետ։ Գումրեցին ստիպեց, որ լցնես տակը։ Գումրեցին ասաց, որ ինքն է որոշում իր ճակատագիրը։ Գումրեցին ստիպեց, որ դու մտածես, այ խամաճիկ։ Գումրեցին արտահայտեց ժողովրդի կարծիքը հասի բունենա իր հետ կվերադառնա իր գյումրեցիկ ղուրբան ձես այսպես բոլոր վայրերում ինչ է սպասվում គիրակի ռուսաստանում անսպասելի որոշում ռուսաստանի ընդդիմադիր ալեքսեյ նովալնին հանկարծ հայտարել է որ կայացրել է គիրակի մոսկվա վերադառնալու որոշում նովալնին ինչպես հայտնի է berlin-ում է որտեղ տեղափոխվեց դեղ անգիտակից grethe mahamertz վիճակում ռուսաստանում ถุนավորումից հետո Երմաղայում հաստատեցին, որ Նովալնուն փորձել են տնավորել Նովիչոկ տեսակի հայտնի մահաբեր քիմիական նյութով։ Փաստորեն ստացվում է պատկեր, որ Նովալնուն փրկեցին հրաշքով։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը այդ առիշտությամբ դեկտեմբերի վերջին հայտարարեց, թե եթե հատուկ ծառայություններ ուզեին սپانել Նովալնուն, ապա նա չեր մնա ողջ։ Այդուհանդերձ մնում է բաց, թե հատկապես ինչն է Ռուսաստանի Դաշնության նախագահի Խոսկիտոյի հաճակում։ Նովալնին ողջ է որովհետև նրան հաട്ടുկ ծառայությունները չեն ուննավորել, թե ողջը, որովհետև նա ուննավորել են, սակայն ամենևին ոչ սپانելու նպատակով։ Պատմությունը իսկապես բավականին խորթավոր է, նաև այն առումով, որ ուննավորելով հանդերձ հաട്ടുկ ծառայությունները չէին հոգացել, որ աշանար բժշկական օգնությունը, չէ որ կարող էին, եթե ցանկանային, թե համոզված էին, որ չի լինի այսպես ասած վրիպում, եւ ոչ մի բժիշկ էլ չի օգնի, եթե դա ժամանակի Միևնույն ժամանակ հարցական է, որ Ռուսաստանը իշխանությունը թույլ տվեց Navalny-ին տեղափոխել Գերմանիա, թերևս լավ պատկերացնելով, որ այնտեղ ընդամենը հաստատելու կամ բանդելու են դիտավորումը ու վերագրեն Ռուսաստանի դաշնության իշխանությանը։ Իդեպ, օրինակ 2000-թվանը Կուրսկ Սուզանովի աղետի ժամանակ Ռուսաստանի ղեկավարությունը տևական ժամանակ խուսափել էր արևմտյան երկրների տեխնիկական օգնությունից, այսպես ասած, ռազմական գաղտնիքներ չբացահայտելու համար ինչ դեր կարծիքով որ այդ օկնությունը ժամանակին ընդունելու դեպքում հնարավոր կլիներ փրկել նավաստիների շատերի կյանքը իսկ ահա նավալնու դեպքում ռուսական կողմը շատ արագ համաձայնեց նրան Գերմանիա տեղափոխելույն այդ մանրամասները դիտարկելը կարևոր է որովհետև անկասկած է որ այստեղ անձի խնդիրը չէ նավալնին երևույթ է ակնհայտորեն ռուսաստանի եւ արևմուտքի միջև զարգացող որևէ քաղաքական երևույթ օրանժում անհասկանալի նպատակով կամ հերանկալով անհասկանալի ընդհանրապես նավալնու երևույթը նպատակով երևույթը թե այն երևույթը, որի կարևորությունը այսպես ասած գործընթացն է իսկ նպատակը հետո կտեսնենք տարբերակով բոլոր դեպքերում հենց դրանով համտերց նավալնի երևույթը դիտarjան պետք է լինի նաև Հայաստանից որովհետև այն իเรնով շոշափում է թե արևմուտք Ռուսաստան թե ներ ռուսական հարաբերությունների կարևոր եւ նուրբ շերտեր Ահա, այս մաստովեր ուշադրության է, ու է արժանին Բեռլինից Մոսկվա վերադառնալու Ալեքսեյ Նովալնու որոշումը, որի մասին նա ազդարարես նախոր էին։ Թերևս կասկածից վեր է, որ Նովալնին մահապարտ չէ, որเปզի վերադառնա միտեղ, որտեղ նրան սпасում է հետապնդում։ Նոր մահապորտի մասին խոսել թերևս չարժե։ Ռուսաստանի Դաշնության իշխանությունը, եթե անգամ արել է մեկը ու չի ստացվել, ապա համաշխարային արձագանքից հետո երկրորդը չի անի հաստատ։ Այդ પરાգային Նովալին գալիս է Ռուսաստան՝ որոշակի իմունիտետ ձեռբերած, որովհետև դժվար է որով պատկերացնել նաև թե Կրեմլին կարող է պետք լինել նրան իրավական հետապնդման ու ազատազերքման ենթարկելը տեղի ունեցածից հետո։ Դա բացի Կրեմլի համար նոր խնդիրներից հազիվ թե հանգեցնի այլ լուծումների։ Հետևաբար, եթե Նովալին վերադառնում է Ռուսաստան, ապա մեծ հավանականությամբ հնարավոր է ասել, որ Ռուսաստանը վերադառնում բոլորին այլ Նովալին։ Իզգտալիse բազմաթիվ այլ մտորումների առիթ։ Ռուսաստանում ներքին ցարգացումների տեսանկյունից, ըndորում խոսքը անշուշտ այն մասին չէ, որ Նավալնին կվերադառնա եւ հենց օտանավկայանից կսկսվի ինչ-որ հեղափոխություն։ Իհարկե ոչ։ Նավալնու վերադարձը ավելի շուտ ենթադրելու է են նաեւ ռուսաստանի քարավարող շրջանակների միջև խմբورումների նոր մակարդակ։ Հետո միայն զուգահեռ հանրային տրավմատությունների այն էլ կախված հենց 엘իտայի ներսում խմբورումներից բայց անկասկած է որ նավալնու վերադարձը ենթադրում է ոչ միայն նոր ալնային հագուցալուսման մտեցող փուլ։ Այն վերջինն է, թե ոչ իհարկե բարդ թե ասել, սակայն որ Մեքքայլի այդ ուղությամ թերևս անկասկած։ Ինչու է Ռուսաստանի իらっしゃնության ԱԴԾ-ն հսկելու Մեղդի միջանցքը, բայց ոչ օրինակ Նախիջևանը։ Հունվարի 11-ին Մոսկվայում Երակոմ կոմունիկացիոն հանդիպումից հետո Հայաստանի իշխանական ժողովակներում tool փորձեր են արվում հաղորդակցությունների բացումը նպաստավոր ներկայացնելու համար։ Մասնավորապես խոսվում է երկաթուղու մասին, ըստ որի Հայաստանը հնարավորություն է ստանում Բերներ դեպա փոխել Նախիջևանով, Իրան եւ Ադրբեջանով Ռուսաստան։ Թե դե ինչ ունենք այդքան արտահանելու, որ չեն կարողանում եղած ճանապարներով հարցի մի կողմն է։ Արավել հետաքրիր է այն, որ Հայաստանի տարածքում այդ հաղորդակցությունները հասկելու են Ռուսաստանի դաշնության FSB ստորաբաժանումները։ Սակայն մյուս հատվածներում, օրինակ, Նախիջևանում եւ Ադրբեջանում դրանք չկան։ Համարվում է, որ հայկական 46-48 կիլոմետր հատվածում վտանգներ կան։ Ադրբեջանական 100ավոր կիլոմետր ձգվող հատվածներում ոչ կամ Հայաստանը ի վիճակի չէ ապահովել ցողորական մի երկաթուղու անվտանգությունը ի՞նչ պատճառով։ Կարող է իհարկե պատճառներ ունենալ, որ այդտեղ կա ռազմական էքսպանսիայի վտանգ։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը այս պիսով վերահաշվորում է անվտանգությունը։ Այս վտանգը իհարկե կա, եւ դրա տեղեկատվական լայն շաղորգումը իրականացվում է Սյունիկի օտարման գործընթացը, սահմանի տեղորշումը եւ մայրուղու ռուս-թուրքական բարեկուտյանդ։ Սա բացատրում է հարավային ճակատում տեղի ունեցած իրադարձությունները եւ Բերձոր-Շուշի գծով ռազմական գործողությունների դադարեցումը։ Ուշագրավ որոշում։ Իշխանական աջակցողները զենք ունենան։ Ժողովուրդ օրած հերթը գրում է։ Խորհրդարանի իշխող խմբակցության շատ աջակցողներ նոեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը տեղի ունեցած ջարդ ու քշուրից հետո շարունակում են հុសապել փողոց դուրս գալուց։ Հատկապես այն դեպքերից հետո, երբ մի խում յերիտասարներ սկսել են իշխանական աջակցողների տների բակերը գնան ու դավաճան vorակումներով ամոթան դալ աջակցողներին շատ օրենzdիրներ ընդհատակեն անցել։ Որոշ մասը վախենում է խայտարակվելուց, որոշ մասը վախենում է, որ կհարτσակվեն ու կվնասեն իրենց։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով իշխանական աջակցամարտների վախերը հաղթարարելու առաջարկով հանդես է եկել Հայաստանի Հանրապետության կարաբարության աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը։ Նա խմբակցության դերնփակ նիստերի 1 ժամանակ հայտարել է, որ շուտով աջակցամարտներին զենքեր կբաժանվեն անարգել ելում ուտան են հիմա կառավարությունը զենքերի հավաքագրմանպես բաղվում որเปզի իշխանական աջակցողներին բաժանի դ օրենքում փոփոխություն կատարելը արդեն տեխնիկայի հարց է ործապես անհասկանալի է թե ինչպես հայաստանի հանրապետության կառավարությունը հիմնավորելու է միայն իշխող ուժի ներկայացուցիչներին զենք բաժանելու գաղափարը եթե խոսքը վերաբերում է աջակցողներին զենք տալուն Հայկական դրամը շարունակում է արժեզրկվել։ Ժողովուրդ։ Ժողովուրդ օրատերթը գրում է. Հայկական դրամը շարունակվում է արժեզրկվել։ Արտաժույտներ կրկին թանկանում է։ Վերջին 1 շաբաթվա ընթացքում դոլարի վաճարքի գինը բարձացել է նվազագույնը 1.5 եվրոյին 2 ռուսական ռուբլիուն 1.27 դրամով։ 3 բանկերում ամերիկյան դոլար կարելի էր ձեռք բերել նվազագույնը 527 դրամով, յուրոյի գինը 648 եւ ավելի, ռուսական ռուբլու սահմանված նվազագույն փոխարժեքը 7.27։ Նոեմբերի սկզբին մինչ պատերազմի ավարտը դոլարը կարելի էր գնել 495 դրամով։ Այս պիսով հետ պատերազմյան այս շրջանում դոլարը թանկացել է նվազագույնը 32 դրամով, շուրջ 6.47%։ Գնդեսագիտական հանրությունը դոլարի կտրուկ թանկացումը պայմանավորեց քաղաքացիների շրջանում ապագայի հանդեպ սպասերիկների ակասով։ Մարտիկ իրենց դրամային խնայողությունները դոլարեին վերածում։ Դեկտեմբերին խանութներում ապրանքների մի շարք ապրանքների գնահiş նկատվեց։ Գնդեսագետները պատճառներից մեկը հենց դրամի արժեզրկումն էին համարում։ Կենտրոնական բանկը հայտարարեց Մեծ տոկոսով բարձացնում է ՎԵՐԱ ֆինանսավորման տոկոսադրույքը, սահմանելով 5.25%, ինչը նշանակում է, որ կենտրոնական բանկից ավելի բարձր գնով են միջոցներ փոխարվում։ Այս տոկոսադրույքի բարձացումը գնաճի տեմպերը մեղմելու ցուցիք է։ Գնաճի միտումները շարունակվում են նաև 2021 թվականին։ Գագիկ Ծառուկյանը հասկանում է, որ ասողը ինքն է։ Հրաապարը Հրաապարակը գրում է, անդիմադիր ուժերի իրական կորիզը ոչ թե հայրենիքի փրկության շարժումն է, իր բազմատիփան ժողովներով, այլ 6 անձից կազմված մինի խորհուրդը, կազմված Հայաստանի Հանրապետության 2-րդ եւ 3-րդ նախագահներից, Վազգեն Մանուկյանից եւ 3 կուսակցությունների առաջնորդներից՝ ԲՀԿ, ՀԴ, Հայրենիկ։ Այս ֆորմատով բարերարաբար հանդիպումներ են կայանում որտեղ էլ որոշվում են ընդմիության պայքարի ֆորմատը ու անելիկները։ Մենք հետաքրքրվել էինք, թե որտեղ են սովորաբար կայանում 6-ի հանդիպումները։ Մենք ասացին, որ հանդիպում են որպես կանոն Գագիկ Ծառոկյանի տարածքում։ Նա ի սկզբանե նման դրված կդերել, որ եկեք ինձ մոտ։ Բնականաբար, ցեղարը լինում հանդիպման բոլոր պայմաններն էլ ապահովում է, բայց դրանով նաև հասկանում, որ ձեր մեջ ամենածանրը աջը ես եմ ասողն էլ ես պետք է լինեմ Լրագիր.com-ի հարցերին պատասխանել է Հայաստանի Հանրապետության Արտակարգ և Լիազոր դեսպան Արցախի, Արտակին գործերի նախնի նախարար Արման Մելիքյանը։ Պարոն Մելիքյան, ինչ հնարավորություններ եք տեսնում Արցախի քաղաքավիճակի հարցը առաջ տանելու ուղությամբ։ ԵՀԿ Մինսկի խմի ձևաչափով ինչ աշխատանքներ պետք է տանել այս եւ ԼՂ հակամարտության քաղաքական կարկավար մանուղությամբ Արցախի ապագա կարխավիչակի հարցը անշուշտ պետք է մնա որպես պաշտոնական Երևանի ու Ստեփանակերտի արտաքին քաղաքական օրակարգի կարևորագույն բաղադրիչ։ Հարցը առաջ մղելու համար կարող են օգտագործվել ինչպես Մինսկի խմբի համանախագահության հարտակը, այնպես էլ երկող դիվանագիտական ու խորհրդարանական կապերը։ Արցախը իր հայ բնակչությամբ չի կարող մնալ ադրբեջանի կազմում գամ դրա ռազմական քաղաքական ուտտմտեսական վերահսկողության տակ։ Վերջին 32 տարիների ընթացքում Արցախահայությունը մի քանի անգամ ենթարկվել է ադրբեջանական ռազմական ագրեսիայի, որը զուգակցվել է խաղաղ բնակցության դեմ բիր զեղաշարժողություներով, էթնիկ զտումների ու զեղաշարժանության ենթարկվել։ Առհասարակ ողջ ադրբեջանահայությունը նաև նախկին լեռնային Ղարաբաղի Ինքնավար մարզի սահմաններից դուրս գտնվող իր բնակության վայրերում ինչի հետևանքով 1988-ից 92 թվականներից իվեր ունենք նաև ավելի քան 5 միլիոն հայ բախտականներ, որոնց իրավունքների ու շահերի պաշտպանության հարցը մեր ազգային օրակարգի լուծված ամենածավալուն խնդիրներից է։ Այդ ու համերց ղարքավիճակի հարցում կոնկրետ քայլեր նախաձեռնելis անհրաժեշտ է հաշվի առնել նաև այն, որ ստեղծված պայմաններում Արցախի նոր ցանկացած քայքայվիճակը ռուս խաղապահների ներկայությամբ վերջնաժամկետ է սահմանելու։ Արտակին գործերի նախարար Արայվազյանը հայտարարեց, որ հայկական կողմի առաջնահերթություններից է նաև Արցախի տարածքների դեօկուպացիան։ Ինչպես կարելի է լուծել Հադրութի եւ մյուս տարածքների դեօկուպացիայի հարցերը։ Բանն այն է, որ անկախ ամեն ինչից, ադրբեջանական կողմը խախտել է 1994 թվականին կնկված անժամկետ զինադադարը պահպանելու եւ խնդիրը բացառապես քաղաքական միջոցներով, բանակցությունով խաղաղ կարգավորելու պարտավորությունը։ Դա նշանակում է, որ ի՞նչ պատճառաբանություն է այսօր բերի ադրբեջանական կողմը իր սեպտեմբերյան ռազմական ագրեսիան արդարացնելու համար՝ իրավական տեսանկյունից նա հանդիսանում է իրավախախտ։ Իս ուժիքի առմամբ զավթված Արցախյան բոլոր տարածքներն էլ այս հինքով պետք է դիտարկվեն որպես անօրինա բարբնազավթված։ Մոսկվայում ապա շրջափակման իերչնապարների վերաբերյալ փաստաթղթի ստորագրումից հետո ներկայացվում է որ Հայաստանի համար սազարգացման հնարավորություն կարողելին է։ Ինչ ռիսկեր եք տեսնում այս ծրագրում։ Կապրենք կտեսնենք թե այս ապա շրջապակումը կոնկրետ մեզ համար ինչպիսի հետևանքներ ունենա։ Ամեն դեպքում հիշենք, որ Նախիջևանից դեպի Ադրբեջան տանող տրանսպորտային միջանցքը վերահսկելու են ռուսները, իսկ Հայաստանից դեպի Ռուսաստան տանող մեզ սпасարկվող կոմունիկացիաները վերահսկելու են ադրբեջանցիներն։